հավաքվում են, ծխում են, խմում են, իրար են վիրավորում հայոյանքներ։ Ես էլ ծնողն եմ եղել, որ սաղ կյանքս մտածել եմ, իմ երեխեքի համար մղկտացել եմ, մղմղացել եմ։ Միշտ իրեն ծեծում է, բռնությունների ենթարկում։ Էդ էլ բան չի եղել, ես ոչ խմող եմ, ես ծխող եմ։ Ագրեսիվ կին եք։ Բոլոր կարող եք քթելիզ ոտնատակ, դու չհամարձակվեք գոռալ եւ տենց հեգնանքով իմ հետ չխոսեք։ Ես պետք է բոլորը ես թողել, որ ես ճիշտ եմ ասում։ Միրոպե, դուք գալիս չեք։ Միրոպե, դու ի՞նչ գիտես, դիաբլոզը դու։ Ես քո հետ դու չեմ նախևառատ իմ հետ դուքով խոսեք։ Եղավ, դուք մեջ ես խոսեմ, դուք բոլորը վերանը փակում եք։ Ես էստեղ անելիք չունեմ, կներեք, արդեն իմ ներվերը չի դիմանում էստեղ։ Երկուսը քաղաքում դիտեք այսօր կիսաբաց լուսամուտներից ներս։